զարգել է հետևորդը, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի եթերում։ Այսօր մենք փորձելու ենք Երևան քաղաքի օրինակով, քաղաքի կառավարման օրինակով ցույց տալ գործող իշխանությունների ոչ արդյունավետ դինելը, ավելին ցույց տալու համար մեր հանրությանը, որ իշխանությունները իշխանության գալուց հետո այս 2.5 տարիները որևէ կերպ չօգտագործեցին, որպեսզի հանրության կյանքում դրական տեղաշարժեր արձանագրվեն, ավելին հաճախ իշխանությունները կրկնեցին բոլոր այն սխալները, որոշ դեպքերում նաև հանցագործությունները, որոնց համար մեղադրում էին նախկիններին։ Եվ այսպես մենք փորձելու ենք ուսումնասիրել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի խոստումները, հասկանալու համար նաև, թե դրանք ինչ տոկոսով են կատարվել։ Մինչ հաղորդման պատրաստվելը ես փորձեցի որոշ ուսումնասիրություններ իրականացնել, բայց հետո նկատեցի, որ անտիֆեյք լրատվականը ամփոփել է քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնավարման 2 տարին, արձանագրելով բոլոր այն սուտ խոստումները, որոնք տրվել են, եւ ես առանձնացրել եմ դրանցից ամենակարևորները, որոնց մասին էլ այսօր կխոսեմ։ Դուք հիշում եք, թե ինչ էյֆորիկ ֆոնի առկայության պայմաններում տեղ ունեցավ Երևանի քաղաքապետի ընտրությունները։ Այդ ընտրությունները տեղ ունեցան 2018 թվականի մայիսին տեղ ունեցած իշխանապահությունից ամիսներ անց, սեպտեմբեր ամսին, եւ իշխանությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ համոզել էին հանրությանը, որ իրենք են երկրում հասարակական քաղաքական կյանքի շարժիչը եւ հանրային ամենատարբեր ոլորտներում կայացվող որոշումները կայացվելու են հանրության մասնակցությամբ, եւ պնդում էին, որ ժողովրդավարությունը եկել է Հայաստան եւ հենց հանրությունն է իշխանության իրական տերը։ Այդ ժամանակ էր, որ նախընտրական շրջանում քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանը պնդում էր, որ ներդրվելու է տեղական հանրաքվեների ինստիտուտ եւ կարեւորագույն հարցերը հանրությունը քվեարկությամբ որոշելու է եւ քաղաքապետարան առաջնորդվելու է այդ քվեարկության արդյունքներով։ Անցել է արդեն 2 տարի, չի եղել որևէ դեպք, որ Երևանի քաղաքապետարանը եւ մասնավորապես քաղաքապետ Հայկ Մարությանը որևէ խնդիր լուծելիս այդ խնդիրը դնի քննարկման, քվեարկության եւ հանրության որոշմամբ տեղ ունենա խնդրի լուծումը։ Ավելին, մենք տեսնում ենք տարբեր իրավիճակներում, թե ինչպես է գործող քաղաքապետը կրկնում այն սխալները, որոնք ինքը եւ իր թիմը, իրեն սատարող թիմը մատնացույց էին անում, երբ իրենք ընդդիմադիր գործիչներ էին։ Իհարկե, իշխանությունները տարբեր պնդումներ կարող են բերել, փաստարկներ, թե ինչու չստացվեց այդ տեղական հանրաքվեների ինստիտուտների կայացումը, եւ կարող են ասել, որ ավականների միջոցով իրենք շարունակում են հանրային տրամադրություններին տիրապետել, եւ այս ամենը հաշվի առնելով անցնենք առավել առարկայական խոստումներին, առարկայական խնդիրների լուծմանը, որոնց սպասում էին երևանցիները եւ վստահ էին, օրինակ 2018-ին, որ Հայկ Մարությանի քաղաքապետ ընտրվելով այդ խնդիրները լուծվելու էին։ Ամենագլխավոր խնդիրը իհարկե Երևանի հանրային տրանսպորտի խնդիրն է, որը շարունակում է 2 տարի անընդմեջ նաեւ այս իշխանությունների օրոք անլուծելի մնալ, եւ չնայած այն հանգամանքին, որ նախընտրական շրջանում Հայկ Մարությանը խոստանում էր, որ փոխելու են այն միկրոավտոբուսները, այս գազելները, որոնք անհարմարություն են պատճառում քաղաքացիներին, ավելին, դուք հիշում եք, որ 2017 թվականի նախընտրական շրջանում Նիկոլ Փաշինյան, երբ քաղաքապետի թեկնածու էր, պնդում էր, որ մահվան գազելներից ելք կա, այսինքն այդ տրանսպորտային միջոցը անվանում էր մահվան գազելներ, եւ երբ իրենք հիմա արդեն լիարժեք իշխանության են, իրենք որևէ գործունք այլ չեն իրականացրել,
որպիսի հանրությունը ավելի արժանապատիվ տրանսպորտային միջոցներից օգտվի եւ նաեւ հանրության համար անհասկանալի մնաց, թե ինչու քաղաքապետարանը եւ մասնավորապես քաղաքապետ Հայկ Մարությունյանը որևէ գործունք այլ չիրականացրեց, որպեսզի տրանսպորտային համակարգը բարելավվի։ Ավելին, եթե անգամ հնարավոր չէր ամբողջովին եվրոպական համակարգ ներդնել, հասկանալի է, որ ցանկության դեպքում քաղաքային իշխանությունները կարող էին խնդիրը հատվածաբար լուծել, եթե հրաժարվեին միլիոնավոր դոլարների հասնող իրենց պարգևավճարներից։ Քաղաքապետ Հայկ Մարությանի կողմից տրված ամենաանպագորգոր հաջորդ խոստումը դա մետրոյի նոր կայարանի կառուցումն էր եւ ինչպես ցույց տվեց ժամանակը, քաղաքային իշխանությունները այս խոստումը եւս չեն պատրաստվում կյանքի կոչել եւ սա այն դեպքում, երբ կոնկրետ այս կայարանի դեպքում աշխատանքների մեծ մասը կատարվել է անգամ սովետական միության տարիներին եւ քաղաքային իշխանությունները եթե իրապես ցանկանային միջոցներ ներգրավել, ապա նրանք կարող էին այդ նոր կայարանը կառուցել, իսկ եթե չէին կարող, ապա պետք է առաջին ամիսներին Հայկ Մարությանի քաղաքապետության առաջին ամիսներին այդ խոստումները չտրվեին հանրությանը եւ երևանցիներին հույսով չլցնեին, որ նոր իշխանությունները, մասնավորապես քաղաքային իշխանությունները եկել են հստակ ծրագրեր իրականացնելու։ Դուք հիշում եք նաեւ, որ մետրոյի նոր կայարանի կառուցման հետ Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանը խոստացավ նաև, որ կկառուցվի նաև Նորքից կենտրոնի շտող ճոպանուղին։ Այս ծրագիրը ևս կյանքի չկոչվեց եւ հասկանալի է, որ առաջիկայում չի էլ իրականացվելու։ Դուք հիշում եք, որ 2017 թվականի նախընտրական քարոզարշավի ընթացքում, երբ, ինչպես արդեն նշեցի, քաղաքապետի տեղնածուեր Նիկոլ Փաշինյանը պնդում էր, որ մահվան վերելակներից ելք կա։ Հետո իշխանության եկավ իր թիմը հանրապետությունում եւ մայրաքաղաքում, իրենք նորից խոստացան, որ վերելակների խնդիրը կլուծվի, բայց ինչպես ցույց տվեց ժամանակը եւ անցած այս երկու տարիները, իշխանությունները որևէ քայլ չձեռնարկեցին, որպեսզի մասշտաբային ծրագիր իրականացվի վերելակների փոփոխության։ Ավելին, այս երկու տարվա ընթացքում փոխված վերելակները կամ վերանորոգված վերելակները կարելի է ուղղակի երկու ձեռքի մատների վրա հաշվել եւ հասկանալի կլինի այն ծավալը, որը իրականացրել է քաղաքային իշխանությունը, մասնավորապես Հայկ Մարությանի գլխավորությամբ գործող Երևանի քաղաքապետարանը, եւ այս դեպքում եւս մենք տեսնում ենք, թե որքանով են կատարվում այն առարգայական խոստումները, որոնք տրվել են նախընտրական շրջանում։ Սրանք իհարկե սելֆիներ եւ Facebook-յան ուղի եթերներ չեն, որոնք կարող են անընդհատ իրականացնել, սրանք առարգայական շոշափելի ծրագրեր են, որոնց համար պետք է նյութական միջոցներ։ Իհարկե իշխանությունները կարող են պնդել, որ իրենք կարողացան լուծել աղբանության խնդիրը, բայց չպետք է մոռանալ, որ աղբանության խնդիրը հենց իրենք էլ ստեղծել էին։ Սանիտեկ ընկերությունը Տարոն Մարգարյանի քաղաքապետության օրոք բավական օպերատիվ եւ կազմակերպված իրականացնում էր իր աշխատանքը։ Հայկ Մարությանը դառնալով քաղաքապետ, ամենա տարբեր քայլերով ուղղակի խաթարեց այդ կազմակերպության աշխատանքը, ոչնչացրեց կազմակերպության հնարավորությունները, որը վերեց աղբի ճգնաժամի Երևան քաղաքում, եւ հետո քաղաքային միջոցներ ներգրավելով, ինչպես հետո պարզվեց, նաեւ կոռուպցիոն միջոցներ ներգրավելով հիմնեց նոր կազմակերպություն, արդեն պետական համայնքային կազմակերպություն, որը իրականացնում է աղբանություն, բայց որակական առումով սա Սամտեկ ընկերությունից որևէ բանով չի տարբերվում, եթե չասենք բացական իմաստով է տարբերվում, ապա վստահաբար կարող ենք ասել, որ դրական որևէ տեղաշարժ չկա այն աշխատանք իրականացվող այն ծավալով, որքանով իրականացում էր Սանիտեկ ընկերությունը, եւ գուցե այս դեպքում շատ ավելի օպերատիվ։ Ասրանք էին այն կարևորագույն խոստումները, որոնք տրվել էին քաղաքային իշխանությունների կողմից, սրանք շոշափելի խոստումներ էին, որոնք մենք կարող ենք
տեսնել, որոնք ազդեցություն էին ունենալու մեր կյանքի վրա եւ մեր ամենօրյա գործունեության ընթացքում մենք առնչվելու էինք այս խոստումների փոփոխությունների հետ, եթե դրանք իրականում տեղ ունեցած լինեին եւ սրանց քննարկումը եւ հասկանալը, որ իշխանությունները չեն պատրաստվում եւ չեն էլ պատրաստվելու իրականացնել այն առարկայական խոստումները, որոնք տրվել են հանրությանը, հանրությունը կարող է հստակ գիտակցել, որ պրոյեկցելով այս քաղաքային իշխանության գործելակերպը հանրապետության կառավարության գործունեության վրա, կարող է հասկանալ, որ իրականում շոշափելի առարկայական խոստումներ, որոնք տրվել են, չեն իրականացվելու։ Կիրականացվեն խոստումներ, որոնք հուզական դաշտում են կամ կմանիպուլացնեն հանրությանը եւ կհամոզեն, որ հենց այդ խոստումներն էին տվել իրենց, երբ իրականացվում էր իշխանափոխությունը, իսկ շոշափելի եւ առարգայական փոփոխություններ տեղի կունենան միայն իրենց կյանքում, պարգևավճարների ավելացման տեսքով, ծառայողական մեքենաների պարկի թարմացման տեսքով, տարբեր երկրներ, ճանապարհորդություններ գործողումների գնալու տեսքով, իսկ սրանից հանրությունը կամ ինչպես քաղաքական գործիչներն են սիրում ասել, հասարակ ժողովուրդը որևէ օգուտ չի տեսնի, բայց ամեն դեպքում օգուտը վստահաբար կարելի է տեսնել այլ տեսքով։ Հանրությունը տեսավ, որ չի կարելի վստահել պոպուլիստ քաղաքական թիմերին եւ պետք է հստակ լինի այն ծրագիրը, որով այս կամ այն քաղաքական թիմը ցանկանում է գալ իշխանության քաղաքում կամ հանրապետությունում, եւ հանրությունը հասկացավ կամ առաջիկայում կհասկանա, որ միայն պահանջատեր լինելով կարող է ստիպել իշխանություններին կատարել այն խոստումները, որոնք տալով ինքը եկել է իշխանության եւ որոնք իրականացնելու համար պետք է մնա իշխանության։ Իսկ եթե չի կարողանալու իրականացնել այդ խոստումները, ապա դա կնշանակի, որ ժամանակն է, որ իրենք հեռանան եւ բոլոր այդ տեղերը, իշխանական աթոռները թողնեն այն մարդկանց, ովքեր կկարողանան տալ իրատեսական խոստումներ եւ կարողանան նաեւ իրենց պաշտոնավարման ընթացքում, հստակ ժամկետների ընթացքում կյանքի կոչել այդ խոստումները։ Լավ մնացեք, կհանդիպենք։